ելևոտներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները Պոլիտիկայի մետրում։ Այսօր իմ հարցերին պատասխանելու է ՀԿԿ-ն գործիչ Արթուր Համբարձումյանը։ Բարև ձեզ, պարոն Համբարձումյան, շնորհակալ եմ մեզ ժամանակ տրամադրելու։ Պարոն Համբարձումյան, օրս արչապետի պաշտոնը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանը գնաց Սյունիք։ Դուք այդ այցից տպավորություն ստացաք, նպատակը ձեր համար հասկանալի էր։ Նպատակը հետևյալն է, Հայաստանի Հանրապետությունում, ես այսօր էլ ասացի, Հայաստանի Հանրապետությունում ըստ էության մեկնարկել է նախընտրական կամպանիան, վարչապետը մինչև Սյունիք այցելել է, նաև այցելել էր մի շարք տարբեր մարզեր և ըստ էության նախընտրական ելույթներ ունեցել, և իր այցերի շրջանակներում նա այցելեց Սյունիք, այսինքն սա ըստ էության նախընտրական այցեր Հայաստանի Հանրապետության ամենահարավային մարզը և այն մարզը, որը ամենաշատն է տուժել տեղի ունեցած արհավիրքից։ Երկրորդ խնդիրը, որը ինքը փորձեց լուծել, դա այն էր, որ մի անգամ սյունեցիները բարի անուղակի իմաստով ապտակել էին այս մարդուն, արդեն չէին թողել, որպեսզի ինքը մտներ Սյունիք, և նաև Սյունիքի դարպասների մոտ իրեն հետ էին ճանապարհել, ինքը չկարողացավ, հիշում եք, Գորիս մտնել, Կապան մտնել, և նաև հիշում եք այն դեպքը, որը տեղի ունեցավ հայի առաքելական եկեղեցում, երբ որ քահանան դուրս հրավիրեց սրան, այսինքն ինքը նաև ուզում էր ցույց տալ իր թիմակիցներին և ողջ ժողովրդին, թե այն պնդումները, որ Հայաստանի վարչապետը չի կարող ազատ տեղաշարժվել Հայաստանի Հանրապետությունում, դատարկ են, չունեն հիմքեր, և ահա ինքը կարող է տեղաշարժվել Հայաստանի Հանրապետությունում ազատորեն, և այնինչ, որ 2-3 ամիս առաջ է կազմակերպված եղել, դա եղել է դավադրություն ըստ էության մի խումբ մարդկանց կողմից։ Եվ ինչպես ասում են, մի բան էր ուզում, և լրիվ այլ բան ստացվեց։ Նա մինչև Սյունիք իր այցը, իր որոշ թիմակիցների ուղարկել էր այնտեղ, նախարարների գլխավոր խորհրդականներ ուղարկել, որպեսզի իրենք կազմակերպեին այդ այցը, և երևի թե նրանք որոշակի կազմակերպչական աշխատանքներ էին տարել, բայց լավ չէին կատարել իրենց աշխատանքը, և Փաշինյանը հայտնվեց այս հիմար խայտառակ, և Փաշինյանը, և նաև կարելի ասել, ևս մեկ անգամ ողջ աշխարհը տեսավ, թե հայ ժողովուրդը, հայ ազգը ինչպես է վերաբերվում այսպես կոչված վարչապետին, ում 2-3 տարի առաջ ընտրել էր ողջ ժողովուրդը, կամ ժողովրդի մի մասը, այսինքն ընտրական, ներքին և նաև հոգեբանական պատճառներ կար, հոգեբանական առումով նաև կարելի անալոգիա անցկացնել վարչապետի այցի, Սյունիք կատարած այցի և ժամանակին իր մուտքը երաբլուր, երբ որ հիշում եք տեղ ունեցավ, էլի հոգեբանական խնդիրներ փորձում նա լուծել։ Հիմա բայց ինչ ստացվեց, ինքը իր առաջ խնդիր էր դրել ցույց տալու, որ Սյունեցին իրեն չի ապտակել, բայց գնաց երկրորդ ապտակը ստացավ, ընդ որում այս անգամ շառաչուն և խմբակային, սա շատ ավելի մեծ հարված չէր իրեն։ Իհարկե, սա շատ ավելի մեծ հարված էր և իրեն, և ցավոք սրտի պետք է ասել, որ այս ապտակը նաև սա խայտարակություն է, որը գրվելու է պատմության մեջ, որը նաև հայ ժողովրդին և հայ ազգին է վերաբերում, ինչու եմ ասում, շատ ճիշտ արեցին սյունեցիները, ինչ որ արեցին, բայց սակայն սա ազգային խայտարակություն է, հայ ազգը ինչպես է վերաբերվում իր վարչապետին, մի վարչապետ, ում էլի ընտրել էր հայ ազգը, մի վարչապետ, ով ըստ էության դավաճանել է ազգին, և մի վարչապետ, ով ըստ էության արդեն 6 ամիս է այդպես դավաճանված, սոսնձված է վարչապետի աթոռին։ Սա մեծագույն խայտարակություն է, տեղի ունեցածը մեծագույն խայտարակություն է, այն, որ այս մարդը դեռ գտնվում է վարչապետի աթոռին, մեծագույն խայտարակություն է։ Հիմա պարոն Համբարձումյան, ասում են, որ Սյունիքի դեպքերից հետո ամենայն հավանականությամբ Փաշինյանը կգնա ընտրությունների չեղարկման, դուք այս սցենարը հավանական համարում եք։ Ճիշտ ասած, ես շատ եմ ուզում, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում ընտրությունները չեղարկվեն, որովհետև մեր ելտան մեջ չի կարելի նարդի խաղալ, Բորիս, եթե այսօր Հայաստանի Հանրապետությունում տեղի են մնում ընտրություններ, դա նույն է, որ մարդիկ մեր ելտան մեջ մեր ելի կողքը նստեն և նարդի խաղան, սա մեծ խայտարակություն, շատ մեծ խայտարակություն կլինի հայ ազգի համար։ Ես, երբ որ ինձ ասում են, թե լավ, եթե ընտրություններ չեն լինելու, ապա ինչպես պետք է տեղի ունենա Փաշինյանի հրաժարումը աթոռից, ես մի բան եմ ուզում, նախ ասում, նախ այն մարդիկ, այն խմբերը, ովքեր Փաշինյանին համարում են դավաճան, իրենք պետք է Փաշինյանի հետ ոչ ուղղակիորեն,
ոչ ու անուղակիորեն որևէ հարցի վերաբերյալ պայմանավորվածություններ ձեռք չբերեն։ Սա մեկ։ Ես չեմ ասում թող գնան գնդակահարեն Փաշինյանին, թեպետ էլ եմ ասում, մի անգամ էլ ասեցի, դեմ չէի լինի, բայց մի պայմանավորվեք Փաշինյանի հետ։ Ես վստահաբար կարող եմ ասել, ես տեսնում եմ, որ այսօր ընդդիմադիր որոշ կազմակերպություններ, ընդդիմադիր որոշ լիդերներ ունեն պայմանավորվածություն Փաշինյանի հետ։ Եվ երկրորդ, եթե դուք ասում եք, որ Փաշինյանը դավաճան է, ապա ձեր զինանոցում գտնվող ողջ այսպես կոմպրոմատային բազան պետք է դարձնեք հանրային։ Ինչ է նշանակում դուք ասում եք Փաշինյանը մի կողմից, պայմանավորվում եք մյուս կողմից։ Դուք ասում եք Փաշինյանը դավաճան է մի կողմից և կոմպրոմատները չեք բացահայտում մյուս կողմից։ Սա նշանակում է համագործակցություն Փաշինյանի հետ։ Համարձումյան, կներեք, ես ընդհատեցի ձեզ, բայց ովքեր են այն անձիկ, ովքեր կոմպրոմատներ ունեն և չեն հրապարակում, խնդրում անուններ, որովհետև դուք խոսում եք անկեղծությունից, ինք էլ այն։ Նախկին իշխանությունները, խնդրեմ, նախկին իշխանությունները և այն մարդիկ, ովքեր եղել են նախկին իշխանությունների մաս։ Խնդրեմ հայրենիք կուսակցության ղեկավար Արթուր Վանեցյան, դուք կոմպրոմատներ չունեք Փաշինյանի դեմ։ Ազգային անվտանգության ծառայության մեկ այլ ղեկավար, մյուս ղեկավարը Միքայել Համբարձումյան, ով ըստ էության զբաղվում է քաղաքական գործունեությամբ, կոմպրոմատներ չունեք։ Երկիրը ըստ ես այս շարքը կարող եմ շարունակել, Միքայել Մինասյան, ինչ է Արադ Միրզոյանով սահմանափակվեցին այդ խայտառակությունները։ Ես շատ շնորհակալ եմ Միքայել Մինասյանին, ով հրապարակում է նման տեղեկություններ, բայց վերջացան այդ տեղեկությունները։ Մարդիկ պետք է իմանան, թե ինչպիսի կեղտի մեջ են իրենք ապրում, մարդիկ այդ իրավունքը ունեն։ Մարդիկ իմ իրավունք ունեն տեղեկացված լինելու։ Եթե ոչ, ուրեմն թող կանգնեն ասեն, որ մենք ապրում ենք այսպես կոչված կրեպաստնոյ ժամանակահատվածներում, որ մարդիկ կրեպաստնոյներ են, իրենք էլ պամեսչիկներն են, որ մարդիկ որևէ ինֆորմացիա իմանալու իրավունք չունեն և մարդիկ պետք է ընդամենը տեղեկացված լինեն իրենց վարկերի մասին, վարկային պարտավորությունների մասին, հարկային պարտավորությունների մասին և նրա մասին, երբ պետք է տեղի ունենա պատերազմ, որպեսզի իրենք իրենց երեխաներին ուղարկեն, որպեսզի այդ երեխաները մատաղ լինեն։ Այս շարքը, էլի եմ ասում, շատ երկար կարելի է թվարկել և ամենակարևոր մարդը Սերժ Սարգսյան։ Հրապարակեք այն ամենը, ինչ դուք գիտեք Փաշինյանի վերաբերյալ։ Պարոն Համբարձումյան, դուք եղել եք Փաշինյանի թիմում, չնայած հեռացել եք շատ շուտ հասկանալով ինքը ով է, բայց ինչպիսի կոմպրոմատներ կարող էր ունենալ Սերժ Սարգսյանը, ի վերջո դուք ճանաչել եք այդ մարդուն ինչ-որ ընթացք, Փաշինյանին մասին է խոսքը։ Այդ թեմայի վերաբերյալ արդեն մի անգամ Միքայել Մինասյանը խոսեց, նաև խոսեց իմ խնդրանքով, որ ինքը տարիներ շարունակ ֆինանսավորել է այս անձնավորությանը։ Եվ դրա մասին էլի պետք է խոսվի երկրորդ անգամ, և նաև այլ տեղեկություններ պետք է հրապարակվեն Փաշինյանի և այսպես կոչված նախկին իշխանությունների վերաբերյալ։ Մենք գիտենք, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը, ազգային ժողովի աշխատանքները, էլի դա իմացանք Միքայել Մինասյանի շնորհիվ, որ այդ աշխատանքները ղեկավարում է անձ, ով համագործակցել է թուրքական հատուկ ծառայությունների հետ։ Դուք պատկերացնում եք, եթե պարզվել, որ Իսրայելում Իսրայելի կնեսետի աշխատանքները ղեկավարում է մեկը, ով ժամանակին համագործակցության փորձ է ունեցել, համագործակցության պատմություն է ունեցել Խամասի հետ, պատկերացնում եք Իսրայելում ինչ տեղի կունենար, պատկերացնում եք, եթե Իրանում պարզվել, որ Իրանի պարլամենտը ղեկավարում է մեկը, ով ժամանակին համագործակցել է բանը ամերիկյան կենտրոնական հետախուզական վարչության հետ, խայտառակություն է ուղղակի։ Այսինքն մի կողմից մեղադրանքներ և մյուս կողմից ինչ-որ կորպորատիվ էտիկետի պահպանում։ Սա ինչ է նշանակում։ Պարոն Համբարձումյան, հիմա եթե հանդիպումը դերևություն եմ, քանի որ այսպես սկսեցինք բան խոսել, այսպես ավելի անկեղծ խոսել, և ես վերջերս պոստ եի արել, որով դիմել էի Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահին, խնդրելով, որպեսզի ժողովրդին ասի, արդյոք կա պայմանավորվածություն և կամ փոխմբռնում Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ Հայաստանի Հանրապետությունում արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու վերաբերյալ։ Գիտեք, հիմա ես ձեզ հետ խոսում եմ, բայց ես ըստ էության հիմա շորտերով եմ և ոտաբոբիկ։ Դուք տեսնում եք միայն իմ վերևի մասը, ներքևը մարդիկ չեն տեսնում։
Հիմա ինչի՞ եմ արեմ ասում։ Մենք տեսնում ենք քաղաքական գործընթացների վերևի մասը եւ ներքևի մասը բացարձակապես չենք տեսնում։ Եվ այն ներքևի մասն է, որ որոշում է ողջ քաղաքական process-ները։ Եվ այդ ներքևի մասի պատճառով է որ ժամանակ առ ժամանակ Հայաստանի Հանրապետությունը եւ հայ ազգը ընկնում է ողբերգությունների մեջ։ Եվ այս հարցը, որը ես տալիս եմ, օգտվելով արեցից նաեւ երկրորդ անգամ եմ տալիս, սա այն ինչ ես հակել եմ ներքևում, դա որևէ մեկին չի վերաբերում։ Բայց այն ինչ որ կարող է տեղի ունեցած լինել, սա ուղիղ վերաբերվում է ինձ, իմ ընտանիքին, ձեզ, ձեր ընտանիքին։ Դիմում եմ եւս մեկ անգամ, եւ գրասենյակի ղեկավարին, եւ երկրորդ նախագահին, սպասելով պատասխան։ Արդյոք կա որևէ պայմանավորվածություն Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ։ Ես կողմ կամ երրակողմ, այդ թվում նաեւ Ռուսաստանի Դաշնության նախագահ Հայաստանի Հանրապետության իշխանությունն է։ Եթե կա, ասեք, ասեք իմանանք։ Մենք կարող ենք ընդհանրապես, եթե այսպես է, այսպիսի ռասկլադ է, այ իրողությունների, մենք կարող ենք ընդհանրապես արտագաղթել Հայաստանի Հանրապետությունից, թողնել, որպեսզի քաղաքական այսպես կոչված էլիտան եւ հակաէլիտան ինչ ուզում է անել։ Բայց մարդկանց էշի տեղ դնել որևէ մեկը չի կարող։ Այնինչի մասին մենք վերլուծություններ ենք իրականացնում, ընդամենը վերաբերվում է տեսանելի 5-10% process-ներին։ Իրական process-ները տեղի են ունենում ներսում։ Հիմա ինձ շատերը կասեն, բա դե պետք չէ խոսել, չգիտեմ ինչ, իմիջայլոց 2 տարի առաջ, 3 տարի առաջ, շատերը էլի կպեից ինձ ասում էին, հրապարակային մի խոսի, քեզ կհաշտեսնենք Փաշինյանի հետ, լավ կլինի, նախարար կդառնաս, դեպուտատ կդառնաս, թքած եմ ունեցել եւ նախարարի պաշտոնի վրա, եւ դեպուտատի պաշտոնի վրա։ Ինձ համար կարևորը սկզբունքայնությունն է, արդարությունը իմ պատկերացմամբ, միգուցե սխալ։ Եվ դա է պատճառը եղել, որ տարիներ շարունակ ենթարկվել են տարբեր զրկանքների։ Ինչ է նշանակում այս խայտառակության պայմաններում։ Ես վերջերս հարցազրույց նայեցի 5-րդ տարիքի եթերում, որտեղ Վիկտոր Սողոմոնյանը ասում է, ներսրտվում է, որ Փաշինյան Նիկոլը իրենցից գողացել է ապագայի վերաբերյալ իրենց թեզը, ապագա բառը իրենց նախընտրական ծրագրից գողացել է եւ ներսրտվում է։ Սա ինձ ուղղակի ապշեցնում է։ Հազարավոր տղաներ էս ողբերգության մեջ մարդիկ իրաց ծրագրերի մասին են մտածում, էս ողբերգության մեջ մարդիկ նախընտրական ցուցակներ են կազմում եւ գրասենյակներ են բացում։ Եվ բայց Հայաստանի Հանրապետությունից էս երկիրը ամբողջությամբ թողնել ցես։ Բայց Հայաստանի Հանրապետությունում այս ծայրայի խայտարակ ողբերգական իրավիճակում պլանավորել նախընտրական կամպանիա իրականացնել ընտրություններ, սա մեծ խարան կարող է լինել հայ ազգի վրա։ Եվ եւս մեկ բան, դուք պատկերացնու՞մ եք հունիսի 21-ին այդ ողջ գործընթացը կազմակերպելու է Մուկուչյան կոչվածը։ Դուք պատկերացնու՞մ եք հունիսի 21-ին մենք արտանում ենք եւ տեսնում ենք ծվերը։ Իմ քայլը դաշինք 68%։ Ինչ է տեղի ունենալու։ Կեղծել է տղեն, այս մարդը արդեն ամեն ինչ կեղծել է։ Ամեն ինչ իր ինքնակենսագրությունից մինչև պրայմերիզի արդյունքները։ Հիմա վաղը դուրս է գալու, ասում է 68% տարել են։ Ինչ են կանելու։ Կամ վաղը ինքը ընտրություններից հետո հավաքում է 4%, ուժայիններին հավաքում է, ասում են նախկինները ընտրությունների արդյունքները կեղծել են։ Ես իշխանություն չեմ տա։ Իմիջայլոց, երբ որ նոեմբեր ամսին ինքը խոսում էր, արտահերթ խորհրդարանական ընտրությունների մասին, ինքը մի հետաքրքիր բան ասաց։ Ասաց, եթե ընտրությունների արդյունքները հավատ ներշնչեն, ես կընդունեմ։ Հիմա ընտրությունների արդյունքները հավատ չեն ներշնչում։ Այդ ընդդիմադիր տղեկը ինչ են անելու։ Ժողովրդին հանելու են բախման։ Գոնե ժողովուրդը կարող է իմանալ այդ դեպքում իր գլխի գալիքը, թե չի կարող իմանալ։ Ժողովուրդը գրիպասնոյ է, իրեկել պամեշիկ, թե այն ու ամենայնին մենք ուզում ենք կառուցել Հայաստան ռեսպուբլիկա ժողովրդավարական հիմունքներով։ Հասկանալի է, պարոն Ամբարձումյան, եթե ամփոփենք, խնդրում եմ հնարավորինս կարճ, եթե ընդդիմությունը չարձագանքի ձեր բացահայտումների առաջացումը։ Պետք է արձագանքի, ոստի չի, իսա, գիտեք ինչ, ես երբ որ հարցադրում եմ անում, ինձ իմ հարցադրումներին պատասխանում է 3-րդ նախագահի գրասենյակը անմիջապես։
ինչ է նշանակում ես երկու օր է հարցադրում եմ արել Ռոբերտ Քոչարյանին եւ պատասխան չկա ես 10 լրատվամիջոցի խնդրել եմ որպեսզի այդ հարցադրումը տարածեն բացարձակապես որևէ լրատվամիջոց չի տարածում դա ասում է բախի պիտի պատասխանեն ինչ է նշանակում խի պիտի պատասխանեն խոսքը ընդհանուր դիմադիր դաշտի մասն է դուք ասում եք հանեք կոմպրոմատները եթե չեն անում կոմպրոմատները Փաշինյանի վերաբերյալ պետք է կոմպրոմատները ամբողջությամբ դարձնեն հրապարակային ես վստահ եմ որ Փաշինյանի թիմակիցներից միայն Արարատ Միրզոյանը չի որ դարձել որ հատուկ ծառայությունների հետ համագործակցելու փորձ ունի այնտեղ բազմաթիվ մարդիկ կան եւ մարդիկ պետք է իմանան քանի գործակալ կա ճշտամական պետությունների գործակալ կա եւ երկրորդ Արդյոք կա պայմանավորվածություն Կրեմլի հետ Հայաստանի Հանրապետությունում արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու վերաբերյալ։ Եվ եթե կա պայմանավորվածություն, կամ փող կամ բռնում, ինչ ուզում եք ասեք։ Եվ ոչ իշխանությունը, ոչ ընդդիմությունը չի ուզում խախտել այդ պայմանավորվածությունը, արդեն ըստ էության սուբորդինացիոն հարաբերություններ են։ Ավելի անկեղծ չի լինի այդ հայտարարական ընտրությունների տեղը Հայաստանի Հանրապետությունում իրականացվի հանրաքվե։ Ռուսաստանին միանալու վերաբերյալ։ Եթե իհարկե Ռուսաստանը այսպիսի Հայաստան ուզում է տեսնել իր կազմի մեջ։ Դա ավելի անկեղծ կլինի, քան թե այս հայտարարական իրավիճակում բերեն անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Ես այդպիսի հանրաքվեի կողմնակից չեմ։ Ես խնդրում եմ, որպեսզի դուք ինձ ճիշտ հասկանաք։ Բայց այդ հանրաքվեն ավելի ազնիվ կլիներ հայ ժողովրդի նկատմամբ եւ ռուս ժողովրդի նկատմամբ, քան թե այն, ինչ որ պլանավորում են իրականացնել։ Ես չեմ պատկերացնում, որ հանկարծ կարող է հունիսի 21-ին Փաշինյանը վերընտրվի։ Սա ուղղակիորեն մի process է, որից կախված է իմ եւ իմ ընտանիքի հետագա Հայաստանի Հանրապետությունում լինել չլինելու հարցը։ Կամ իմ Հայաստանի Հանրապետության քաղաքացի լինել չլինելու հարցը եւ ընդհանրապես հայ ազգ հայ լինել չլինելը ծմակա կյանքի ու մահվան խնդիր է իմ եւ իմ ընտանիքի համար հասկանալի է պարոն ավարտման շնորհակալ եմ ես ուսեմ որ պատասխանեն այնուամենայնիվ մենք հնարավորություն տվեցինք ձեզ անչեսնա ձեր տեսակետը շնորհակալ եմ ծայրացեք